վարչապետը առանց աչքը թարթելու կարող է դուրս գալ, ստել եւ մարսել։ Լավ, 800 հազարի դեպքում, եթե բազմապատկում ենք 10 հազարով, դա եւ բազմապատկում 10, դա կազմում է 105 միլիարդ 600 միլիոն դրամ տարեկան, այսինքն 278 միլիոն դոլար ժողովրդից փող են հավաքում բժշկական ապահովագրության համար։ Թալանել ինչպես են նում, միշտ Տիկին Թովմասյան, խոսում եմ մեր բժշկական կենտրոններից մեկի տնօրենի հետ, ասում եմ, ոչ մի թանկ արժեցող վիրահատություն այս սոցիալական ապահովագրության մեջ չի մտնում։ Հասկանում եք, այսինքն, ասում եմ, սրտի վիրահատությունը, ստենտավորումը, օնկոլոգիկ հիվանդությունների վիրահատությունները չեն մտնում, ասեմ, դե կուրակի վիրահատություն մտնում է, թոքի վիրահատություն մտնում է, այնտեղ։